Բարիօր, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, աղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Երկու օրից վրացական երազանքը կառաջադրի վարչապետի թեկնածուին։ Արդեն հայտնի է, որ կառավարության ղեկավարի պաշտոնը կզբաղեցնի Իրակլի Գոբախիձեն, որին կուսակցությունը կներկայացնի փետրվարի 1-ին կայանալի համագումարի ժամանակ։ Ինչ վերաբերում է Իրակլի Ղարիբաշվիլին, ապա նա երեկոյնից արդեն նախկին վարչապետ է։ Իրակլի Ղարիբաշվիլին կառավարության վարչակազմում կայացած ճեպազրույցի ժամանակ հայտարարել է իր հրաժարականի մասին և ասել, որ քախորդից ստացել է կուսակցության նախագահի պաշտոնը ստացնելու առաջարկ, սակայն ճեպազրույցի ժամանակ չի հստակեցրել, թե ով է լինելու նոր վարչապետը։ Կառավարող թիմը չի հստակեցնում, արդյոք նշված որոշմանը կհաջորդեն փոփոխություններ նախարարների կաբինետում։ Ինչ վերաբերում է ընթացակարգին, ապա Վրաստանի խորհրդարանը պետք է իր վստահությունը հայտնի նոր վարչապետին և կառավարության կազմին վարչապետի լիազորությունների դադարեցումից հետո երկու շաբաթվա ընթացքում։ Կառավարության կազմի հետ խորհրդարանին կներկայացվի նաև կառավարության ծրագիրը։ Ըստ կանոնակարգի խորհրդարանի վստահությունը ստանալու համար անհրաժեշտ է պատգամավորների ամբողջական կազմի մեծամասնության աջակցությունը։ Խորհրդանում տեղի է ունեցել առաջին աշխատանքային հանդիպումը Վրաստանին Եվրամիության Հանդամակցության Թեկնածու երկրի կարգավիճակ ստանալուց հետո տրված նոր հանձնարարականների վերաբերյալ։ Գլխավոր զեկուցողը վրացական երազանքի նախագահն էր։ Հանդիպմանը մասնակցում էին խորհրդանական գրեթե բոլոր ընդդիմադիր կուսակցությունների անդամները։ Ընդդիմությունը թերահավատորեն է նայում իշխանության կողմից Եվրահանձնաժողովի 9 կետերի կատարման գործընթացին, սակայն հայտարարում է բոլոր աշխատանքային ձևաչափերով ակտիվ ներգրավվածության մասին։ 9 նոր հանձնարարականների իրականացումից է կախված Վրաստանի հետ Եվրամիության անդամակցության բանակցությունների մեկնարկի հարցը։ Լոնդոնը միակ քաղաքական կուսակցությունն է, որը չի մասնակցել Եվրամիության անդամակցության թեկնածու երկրի կարգավիճակ ստանալուց հետո տրված նոր հանձնարարականների կատարմանը վերաբերող առաջին աշխատանքային հանդիպմանը։ Կուսակցությունից նշում են, որ Եվրահանձնաժողովի հանձնարարականները կյանքի կոչելու համար ստացված աշխատանքային խումբով հարս է, և այսօր իրենք կներկայացնեն իրենց այլընտրանքային աշխատանքային ծրագիրը։ Մամուկա Խազարաձեի թիմը քննադատության է ենթարկվել նաև ընդդիմադիր քաղաքական գործիչների կողմից։ Վրացական երազանքը Լելոին մեղադրում է ապակառուցողական գործողությունների մեջ։ Միջազգային լրահոսից Իսրայելի և Համասի միջև զինված հակամարտությունը շարունակվում է։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտի խոսքով այս պահին թեժ պայքար է ընթանում Համասի հարավային մայրաքաղաք Խան Յունիսում։ Սրա հետ մեկտեղ Գալանտը նշել է, որ շատ շուտով իսրայելական զորքերը կսկսեն գործել Լիբանանի հյուսիսային սահմանի մոտ։ Իսկ Համասի բարձրաստիճան պաշտոնյաները հայտարարում են, որ ցանկանում են ամբողջական հրադադար, այլ ոչ թե ժամանակավոր զինադադար։ Համասի առողջապահության նախարարության տվյալներով հոկտեմբերի 7-ից ի վեր զոհերի թիվը հասնում է 27,000-ի, իսկ վիրավորներին 66,000-ի։ ԱՄՆ-ն շահագրգռված չէ Իրանի հետ պատերազմով։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցության համակարգողը։ Ըստ Ջոն Քիրբի, ԱՄՆ-ն ամեն ինչ անում է Իրանի հետ լարվածությունը թույլատրելու համար։ Հիշեցնենք, որ Հորդանանում մանոթաճու թռչող սարքի հարձակման հետևանքով զոհվել է 3 ամերիկացի զինծառայող։ Ջո Բայդենն ասել է, որ իր տեղեկություններով հարձակումն իրականացրել են Իրանի կողմից աջակցվող խմբավորումները։ Եվ թողարկման վերջում Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն ժամանել է Ուկրաինա պաշտոնատար անձանց հետ բանակցությունների համար։ Սիարտոն արդեն հանդիպել է Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Դմիտրո Կուլեբայի և երկրի նախագահի վարչակազմի ղեկավար Անդրեյ Յերմակի հետ։ Հանդիպումից հետո հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ Հունգարիայի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ այն փաստը, որ այժմ Ուկրաինայում խաղաղություն չկա, լիովին հակասում է իրենց շահերին և ցանկություններին։ Նշված հանդիպումը կայացել է Եվրամիության գագաթնաժողովից մի քանի օր առաջ, որտեղ քննարկվելու է Ուկրաինային օգնության փաթեթը։ Հիշեցնենք, որ Հունգարիան Եվրամիության անդամ միակ երկիրն էր, որը դեկտեմբեր ամսին կայացած գագաթնաժողովում չի աջակցել Ուկրաինային օգնության փաթեթի հստակեցմանը։ Այժմ մեր նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։